Նարաջան Բարի Լույս։ Բարի Լույս, Բարի Լույս բոլորին։ Բա մեր սիրտը հիմա ինչ ծով է։ Ծով է, այո։ Ձեր կողքին ինչ ապահով է։ Այո։ Որովհետև գիտենք մեր հյուրը ով է։ Ընդհանրապես ուզում եմ ասեմ, բոլորից շատ շատ սիրում եմ Բարի Լույս, Բարի Լույս իմ Ամերիկա հայ լսող, ռադիո լսողներ, ես ուզում եմ բոլորի սիրտը միշտ լինի ծով, միշտ սիրով լի, միշտ մի միանց փոխանցենք միայն դրականը և միայն մաղթենք իրար լավը, որ ստանանք միշտ լավը։ Միանշանակ, ձեր կողքը ապահով է այս բառն էի ուզում միջև հիմա ֆիքսել, էդ իմացներ խոսքը գնում, հա՞։ Իհարկե, նաև, ջան, այսպես կան մեր ասպարեզում երգիչ երգչուհիներ, ովքեր մեկ շատ լավ երգում, մեկ էլ հոպ իհարկե, դե համենայն դեպս հաշվառնելով վերջին իրադարձությունները, սկսած կովիդը և հետո իհարկե պատերազմը, բոլորը այսպես ասած, բոլորը կորան։ Հիմա դու կրկին վերադարձել ես, ինչը շատ ուրախ ենք, և արի մի քիչ զրուցենք այս քո նոր երգի մասին, իմ սիրտը ծով է։ Ճիշտ ասեցի, չէ՞։ Սիրտս ծով է, այո։ Այո, մի քիչ արի այդ երգի մասին ասենք։ Ինքը շատ գեղեցիկ երգ էր, եթե ես իզուր չգովեմ, բարերի հեղինակը Անիտա Հախվերդյանն էր, երաժշտությունը գրել էր Իսյան, Մալխասյան Իսյան, դե գործիքավորը մեր մուրզիկը, և պատրաստվում ենք շուտով նկարահանել այս երգի վրա տեսահոլովակ Հրաչ Քեշիշյանի հետ։ Բրավո։ Հիմա Հրաչ Քեշիշյանը զբաղված է, ինչ որ սպասում ենք։ Ես ասեմ, որ Հրաչ Քեշիշյանը միշտ զբաղված է, դա գաղտնիք չէ։ Նաև տեսնում եք, դուք շատ արագ պատասխանեցիք մեր ռադիոլսողների հարցին, որ հարցնում էին արդյոք լինելու է տեսահոլովակ այս երգի հիման վրա։ Այո, արդեն կարող ենք հստակ ասել, լինելու է։ Ես ասեմ, որ իրոք երգը, որ լսում ես, իրեն միշտ չէ պատկերացնում, այս երգը պետք է ունենա ամբողջ տեսալով, որտեղ ուզում ես այդ այդ վիճակը լի։ Միանշանակ հետո նարայի երգերը այնպեսի, այսպես յուրատուկ ռիթմ ունեն, որ հենց առաջին նոտայից լսում ես, քեզ թվում է դու գիտես այդ երգը, քոնն է, և սկսում ես պարը, էլա կամ այո։ Այո, իմ երգերի նման երևի կանացի են։ Շատ, շատ։ Միշտ տարբերվող են, չէ՞, իրոք։ Յուրատուկ ձեռագիր կա, որ մի անգամից հասկանաս։ Այդ ոչը կա, որ դես այս նառան է երգում, անգամ եթե չես ճանաչում ով է, մարդը որ չի ճանաչում, այսպես գիտես ով է երգում, ասում է նառան, ինքը գիտի։ Հիմա մեզ լսում են, բայց որ տեսնեն, ես նաև դեմքի արտահայտությունն եմ, որ նառայի երգի ժամանակ մի տեսակ էսպես է սուզում։ Լատինո յոթ բան կա, չէ՞։ Այսպես, ինչ որ խորամանկ հայացք և կանացի հնարամտություն։ Շատ լավ, նար ջան, հիմա խոսեցինք նոր երգը, պաստորին լսեցինք, կլինի տեսահոլովակ, և մի քիչ արի առասրակ այսօրով վերադառնանք կրկին այսօր, երբ նու պրակտիկապես այսպես որոշակի առումով արդեն յուրականչուրը փորձում է էլի ասպարեզում ներկայացնել նոր ստեղծագործություններ եւ այլ, դա կխոսենք ապա, այն ինչ որ կլինի շուտով դա կխոսենք, բայց հիմա տվյալ պարագայում զբաղվածությունը։ Հիմա զբաղվածությունը փնտրտուկի մեջ եմ, եթե վերաբերվում է իմ արվեստին, այո, փնտրտուկի մեջ եմ, որովհետև ես ուղղակի երբեք երգեր չեմ արել, արել եմ այն, ինչ որ իմ սրտից է բխում, տվյալ պահին ինչ եմ ուզում, երկար ժամանակ ոչինչ չէի ուզում, ընդհանրապես հոգիս էլ չէր երգում, ոչինչ չէի ուզում, իսկ հիմա ես հասկանում եմ, որ ուղղակի թեթև ուրախ երգեր եմ ուզում։ Այո։ Որոշակի առումով դրա կարիքը կա։ Որովհետև մենք պարտավոր ենք ուղղակի ապրելու, պարտավոր ենք միմյանց ոգեշնչելու, և ընդհանրապես պարտավոր ենք մեր հոգսը, մեր բացասական էներգետիկան ուրիշին չփոխանցելու։ Դիրոք, շատ ճիշտ խոսքեր ասեմ։ Իսկ դրա համար ճիշտ պետք է այս պահին մեզ շատ խելացի կամ ինչ-որ տենց երգեր պետք չի, ինձ թվում է։ Պետք է ավելի թեթև, ժամանակին էր ավելի խելացի երգեր պետք, հիմա ուղղակի մարդկանց ուղղակի ուրախանալ և հանգստանալ է պետք։ Այո, ես որոշակի առումով իրոք համամիտ եմ քեզ հետ, որովհետև կարծում հա մի քիչ արդեն չես ուզում մտածել, հա, ուզում ես ուղղակի պարզապես լսել, ոչ թե մտածել վատ առումով չեմ ասում, ուղղակի այսպես թեթև լսել եւ այլ։ Շատ ճիշտ ես ասում։ Մենք ընդհատվենք գովազդով, գովազդից հետո անպայման վերադառնալու ենք եւ շարունակենք։ Գովազդ եք ուզում, դե գրեք համարը 818 940 050։
Վերադարձանք տաղավար, ես հիշեցնեմ, որ մեզ մոտ այսօր հյուրը հրաշալի երգչուհի Նարան, եւ հատուկ ուզում եմ նշել Սելին Արա, բազմաթիվ մեկնաբանություններ կան, դրանցից մեկը Հարությունյան Լուսիկն է, ով գրել է հարգելի Նարա. Ես երգահան եմ եւ ցանկանում եմ ձեզ իմ նոր երգերից մեկը նվիրել, նա նաեւ կապի համար թողել է իր հեռախոսահամարը, այնպես որ երգահանները ձեզ շատ սիրում են եւ շատ շնորհակալություն, անպայման կկապվեմ։ Մենք կփոխանցենք սիրով եւ վստահ եմ գուցե հենց այստեղ եթերում ծնվի մի նոր երգ։ Իհարկե, ինչու ոչ։ Ինչու ոչ, երբեք չես իմանում։ Եվ Նար ջան, հիմա մենք մեր հյուրերի հետ անպայման մի խաղ ենք փոքրիկ անցկացնում եւ բնականաբար քեզ հետ նույնպես միասին մենք կանցկացնենք այդ խաղը։ Մենք լսելու ենք երգեր, երեք երգ ենք լսելու, ռևերս տարբերակը երգերի։ Սկզբից ես ասում եմ երգիչը կամ երգչուհին ում երգն ենք լսելու, այնուհետեւ երգը լսում ենք, որից հետո 4 անվանում երգի։ Երկի 4 անվանում, մեկը սխալ, մեկը ճիշտ, երեքը սխալ։ Ես կեզ ասեմ, դու ունես երկու հուշում, հուշման, այսպես, հնարավորություն, առաջինը զանգ ընկերոջը տվյալ պարագայում, դա Անահիտն է, ով կեզ հուշի կամ, չգիտեմ, ճիշտ է սխալ, և երկրորդը 50-50 ունենք տարբերակ։ Լավ։ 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 Եվ այսպես, առաջին երկիչում երկը մենք հիմա կլսենք Թաթուլ Ավոյանն է։ Ահա, շատ այսպես հայացքով Նարան հասկացա, որ միանգամից ինքը գիտի անգիր այդ հիմա ինչ կլսենք երգը։ Եվ այսպես երգը լսենք, հետո քեզ 4 անվանում երգի կասեմ, դու ճիշտ կընտրես։ Լսենք։ Հիմա 4 տարբերակ ասում եմ, 4 երգ։ Դուք ինձ 6 տարբերակ եմ ասել, չեմ կարասեմ։ Կարող ես, մի հատ էսա մենք իրար հետ կքննարկենք մի քիչ, դու եթե պետք լինի կօգտվես քո այդ հնարավորությունից, որոնք տրամադրում է Զանգ ընկերոջը կամ 50-50։ 2 գանձեր, 3 գանձեր, 4 գանձեր եւ վերջապես հորքուրի գանձեր, որը կարծում եմ ամենակարևորն է, հորքուրի գանձ։ 2-3 Ինձ թվում է։ Եթե կարող ես, դու մեկ հնարավորություն ունես Զանգ ընկերոջից, այսինքն տվյալ պրոգրամ։ Ես հուշումը ստացավ, կարամ ասեմ։ Դու հուշումը ստացար, առաջին հուշումը, խնդրեմ, Անահիտ ջան, որն ես դու։ Կարող ես բարձրացնել։ 2 զանգեր։ Ըստիս 2 գանձեր, էլի, գանձերից երկուսից ենկոմ են գանձ չի լինում։ Եթե տրամաբանական է, 2 գանձեր։ Չէ՞։ Այո, Թաթուլ Ավոյանը չին եղանա, չէ՞, որ ես իրա երգերը ընդհանրապես չեմ լսել։ Չէ, չէ, դա ոկասում խնդիրը դրանում, չէ, բայց պարզապես այս մեկ հուշումը 2 գանձեր Անահիտը քեզ ասեց։ Ռադիոլսողները հուշում են 3 գանձեր։ Դες ռադիոլսողները եւ Անահիտը 3 մեկնաբանություն, 3-ն է գրել են 3 գանձեր։ Իսկ Անահիտը ասում է 2 գանձեր։ Բայց ես տանը 4 գանձ ունեմ, այսինքն շատ տարբեր է, հասկանու՞մ եք։ Ես ընդհանրապես հորքուրի գանձեր ունեմ լիքը։ Բայց դուք ասում եք, ես հորքուրը։ Իսկ 3-րդ մեկնաբանությունը ճիշտն ասած իմ մոտ 4-րդ գանձն է ծնվում։ Բա 4-րդ գանձն է։ 4-րդ թող գանձերը գան ու չգնան։ Շատ հարաբերական է։ Այո, թող իրոք շատ։ Բայց 3 հոգի հուշել է 3 գանձեր գուցե իսկապես։ Եկեք 3, հա։ Միգուցե նաև այո 3-ը ճիշտ տարբերակ լինի։ Սա քո հուշումն է, տվյալ պարագայում Անահիտը եւ մեր ռադիո լսողները, դրա համար դու պետք է ընտրես, կարող ես օգտվել այդ հնարավորությունից։ Անահիտ, դու նորից սուտ էիր ասում։ Ես զուտ իմ ինտուիցիան էր դա, այսինքն ես իրականը չգիտեմ անկեղծ։ Ինտուիցիով տրամաբանում էի, որ 2-ը, բայց եթե մարդիկ հուշում են 3-ը, գուցե 3-ը, ընտրությունը ձերն է, նարա կատարեք այն։ Մարդիկ կարող են եւ սխալվել։ Միգուցե։ Լավ, ինչ գանձ է դա։ Դժվար, դժվար, չէ՞ մեր ռադիո լսողները, եթե գրում են, ուրեմն գիտեն, լսել են։ Շատ հնարավոր է։ Միգուցե։ Ես քանի որ երգը չեմ լսել, եթե սխալվեմ էլ, մարդ կարևորը բոլորը առողջ կմնա։ 3 գանձ է։ 3 գանձեր ընտրեց Նարան այս տարբերակը, եւ հիմա կտեսնենք որքանով է Անահիտ, Անահիտի ինտուիցիան այսպես տեղ գտել թե ոչ։ Լսենք ճիշտ տարբերակը։ Այո, հրաշքի ես միայն ուրախ եմ այս պարագայում, որ դուք ընտրեցիք ճիշտ պատասխանը։ Չնայած մեկ քո հուշելու հնարավորություն դու կորցրեցիր, այնուամենայնիվ ճիշտ եղավ դա, որովհետև 1-0 դու հաղթում ես առայժմ եւ մնացել է 50-50 տարբերակ։ Ասում դու էլ չգիտեիք։ Չէ, անկեղծ չգիտեի, ես ուղղակի սրտանց ուզում էի ձեզ սխալ տարբերակ հուշեին առաջ անգներեք։ Սրտանց ուզում էի սխալ տարբերակ հուշել։ Ասա սրտանց ուզում էի սխալ։ Այսակ
տենց է էլի։ Ճշնամին մի տաղավարից էլի։ Այո, իհարկե տեստում եմ։ Չէ, չէ, կատակում եմ։ Երկրորդ երգը Վաչե Ամարյանի երգերից է։ Էլի, հայացք, որը միանգամից դառնացած որ գիտեմ։ Լսենք երգը։ Հալալա, լսում եք, հալալա, չեք, հալալա, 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 աղբեր ջան, քավոր ջան, հոպար ջան, սիրուն ջան, չորս տարբերակ, աղբեր քավոր, հոպար սիրուն, ու ջաները իր հերթին, երևի աղբեր, հա, երևի աղբեր, չգիտեմ, ես անտեղյակ եմ այս երգից։ Մեր ռադիո լսողները ինչ են գրում։ Մտածում են դեռ, որ մտածում են, բայց ախոր 4 տարբերակն է շատ հավանական է, էլի չէ։ Ճիշտ է, իհարկե, առանձնապես հոպար։ Հոպար ջան, հոպար ջան։ Միանշանակ հոպար ջանը շատ։ Ինչ լինում է այդպիսի երգեր, չէ։ Ես ճիշտնացած դեռ մի ճորս հոպարս, չես հիշում է ջան, ջան, ջան։ Մեզ քավոր տարբերակն են հուշում, մեր ռադիո լսողները արդեն իսկ քավոր, քավոր։ Դա Արամեն էր, բայց դա Դա սա, այո, Արամեն, չէ, Վաչե Ամարյանը, որքան էլ փորձում ես Արամե Վաչե, միևնույնն է տարբեր անունները, չնայած ահա տարակա երկուսի մեջ։ Օրաշալի։ Անտեղ ինչ որ ասում, քավոր, ինչ։ Հա, ուրեմն շարունակությունը ինչ էր, աղբեր, քավոր, ճունի։ Շարունակություն, չէ, աղբեր ջան, չէ, սա երկի անվանումն է, Նար ջան, ոչ թե երկի բարերի, այլ երկի անվանումն է այդպես։ Այսինքն ինքը կարող է ընդհանրապես, հա, չլինի այնտեղ, օրինակ այդ բարը, բայց երկը դա այդպես կոչվի։ Աղբեր ջան, քավոր ջան, հոպար ջան, սիրուն ջան, դու 1-0 հաղթում ես, հիմա եթե պարտվես էլ երրորդ ունենք, դրա համար չմտածես։ Հանգիստ ասա։ Բայց չէ, ռադիո լսողների հետ եմ։ Համաձայն եք։ Քավոր, քավոր ջան, արդեն երկրորդ ռադիո լսող ասում ենք, քավոր ջան։ Քավոր։ Քավոր, այսինքն Քավոր, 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 բայց նաև աղբեր ջան տարբերակը ավելացավ մեզ մոտ։ Ես էլ ասում, աղբեր ջանը մենք չենք այդպես քննարկում, հա։ Եկեք լավ, ինչ կլնի կլնի, աղբեր ջան։ Աղբեր ջան ընտրեց նարան, ճիշտ է դա, թե ոչ, մենք հիմա կլսենք եւ վերջնական երրորդ եզրափակիչում կտեսնենք դու կհաղթես թե ոչ։ Քավոր ջան դեկեր բաց։ Բարի ուտես, որ ռադիո լսողներից 3-ը ճիշտ էին հուշում, փաստորեն եւ միայն մեկն էր աղբեր ջան հուշում։ Լուսինեն ապակողն նորոշեց վերջին բան։ Ոչինչ, 1-1 եւ վերջին երրորդ երկը եզրափակիչ ռևերս տարբերակ, դու հիմա ճիշտը ասես, ես համոզված եմ, որովհետեւ Արտաշ Ասատրյանի երկրից է։ Եվ 4 տարբերակից հետո կընտրենք ճիշտը։ Լսեցինք։ Երկնը չի հասկացվում, որ գոնե հասկանա։ Դա չի հասկացվել։ Դե ամեն դեպս որոշակի առումով փորձի։ Լսենք։ Հիմա 4 տարբերակ երկի։ Ընկեր, ընկեր, տատի, տատի, պապի, պապի եւ քավոր, քավոր։ Տեսնում ես, էլի քավոր, քավոր, տեսա՞ր։ Նայ, ընկեր, ընկեր, տատի, տատի, պապի, պապի, քավոր, քավոր։ Երևի ընկեր, ընկեր։ Երևի ընկեր, ընկեր, որտեղ երկու անգամ հոչի լինելու տատի, պապի կամ քավոր։ Քավորը մեկ, քավորը մեկ է։ Երեք սախ քավորներ ունենք։ Չէ, ես չգիտեմ։ Նա դուք քավորների արժե։ Քավոր, հավոր, հավոր, այդպես քավոր, այո, քավոր, հավոր, քավոր, քավոր։ Դե մենք ընտրեցինք առաջի։ Ընկեր, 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 հուշում են քրքին։ Հա։ Ընկեր, ընկեր, նորից չեն հուշում, հուշում են կրկին։ Եվ միայն միայն ընկեր։ Հուշում են միայն ընկեր, ընկերին։ Հուշում են միայն ընկեր, ընկեր։ Ես ու նա քեզ կհուշեմ ուրիշ բան այդ դեպքում։ Եթե տենց է, ես սիրում եմ միշտ, գիտես, միշտ սիրում եմ լինել դեմ դուրս գալ, այո, ես տենց կերպար եմ, էլի։ Ես նա քավոր, քավոր եմ էլի ուզում դու ասես։ Չգիտեմ ինչու եմ այդպես ուզում։ Չգիտեմ ինչու է այդպես։ Գիտես, անիմաստ է։ Հաստատ։ Հաստատ։ Չենք ընտրում քավոր, քավոր։ Շատ լավ բան է ընկերը, բայց դժվար է գտնել, է սկզբում փորձիր, իմացիր, հետո հետն ընկերացիր։ Այս բոլորը հիշում ենք, չէ՞, այդ բառը, մարդը բոլորը ասեցիք, չէ՞, մոզը, դու բան ես ասել, մոզ։ Ես միանշանակ քո տակտիկան գիտեմ, դրա համար փորձում եմ լռել, բան չասել, բայց դեմ ես ինքը շատ խելացի, մոզը իմանալու չէ, փորձում եմ։ Բան չեմ ասում, ես ուղղակի առաջարկում եմ։ Քավոր, քավոր։ Ասել հուշում են, բայց չեն պարտադրում։ Քավոր, քավոր։ Ինչի որ ես պարտվեմ, ինձ կախաղանեք կամ։ Բայց հարցակապես, բայց մենք շատ ենք ուզում դու հաղթես, այ տենց։ Դե ասա Նար ջան, վերջնական։ Ընկեր, ընկեր։
Այստեղ նույնիսկ տարբերակ կա տաքսի տաքսի, այնպես որ տաքսի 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 իմ յարին հասի կամ քավորին քավորն ես ասում քավոր քավոր դե լավ քավոր քավոր տեսնում եք ինչ նառան մի անգամ էլ շատ թեշտ կարել էր սենց համուզել ու ճիշտ պատասխանից ընկեր ընկեր բերել սխալ պատասխան դե քավոր քավոր Ես դեր չեմ ասել։ Վերջնը վերջնականը։ Առաջի տարբերակ ընկեր ընկեր։ Քավոր։ Ընկեր ընկեր, բայց նվեր տալու եք։ Ընկեր ընկեր տարբերակ ընտրես, նարան ճիշտ է դա, թե ոչ, մենք հիմա կլսենք։ Քավոր, քավոր։ Բաբ։ Քավոր, քավոր, գնդոր։ Դեմ ես ախր Լավ, ոչինչ, Նարջան, ամենայն դեպս սա ընդամենը փոքրիկ ինչ որ ես խառնակեցի եւ խառնեցի եւ դու պարտեցի, որտեւ իրականում դու քավոր ես ուզում ասել։ Ինտրիգային է շատ, ինչ խոսք։ Մի տեսակ եկեք ողջունենք քավորներին։ Եկեք ողջունենք Նարային, որովհետեւ ես այն ամենայնիվ կարծում եմ, որ եթե ես մի քիչ խառնեի, դու այն ամենայնիվ ճիշտ ես։ Ամեն դեպքում ես ոչ մի երկն էլ չգիտեի, շատ ուրախ եմ ձեր հետ։ Դուք ասեիք Եվ մենք որպես մեր այսօրվա այսպես ասեմ, որպես հաղթող, ես այդպես եմ համարում, ժամանակն է, որպես լսենք գովազդ, որովհետև իրոք նվերը մեր գովազդն է, որ դու հիմա լսես։ Հիմա մենք լսում ենք գովազդ, գովազդ հետո վերադառնալու ենք եւ շարունակենք մնացենք պես է։ Գովազդի համարն եք ուզում, ոչ մի խնդիր։ 818-940-0050 Ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին, հենց հիմա միացել են մեզ, մենք հիշեցնենք, որ մեր տաղավարում են Նարան, շատ հրաշալի երգչուհի, գեղեցկուհի, ու մեդ մենք միշտ իհարկե մեծ աչքով հանդիպում ենք, զրուցում ենք, խոսում ենք Նար ջան, եւ դա իրոք անկեղծ է։ Դա փոխադարձ է, շատ շնորհակալություն։ Իրոք դանկեսը, Նար ջան, մի քիչ արի զրուցենք առասարակ ինչ է սպասում, որովհետեւ ես գիտեմ, որքան էլ դու փնտրտուկների մեջ ես, այնուամենայնիվ որոշակի իհարկե պլաններ կա, հա, հետագայում ինչ պետք է անել, ոնց պետք է անել, դե չենք խոսում իհարկե երկի տեսահոլովակի մասին, դա մենք արդեն զրուցեցինք։ Կա ինչ որ, օրինակ, չգիտեմ, գուցե արդեն դե որոշակի առումով որ սահմանները բացվել են, որոշակի առումով իհարկե, այնուամենայնիվ շրջագայություն գուցե ինչ որ համերներ միտեղ, թե դեռ այնուամենայնիվ դեռ շուտ է, հլա։ Դեռ ինչ որ բանի մասին խոսել է շատ շուտ է, դրա համար ավելի լավ է։ Իսկ բնականաբար ամառը առասարակ դե այն էլ այս տարվա ամառը շատ շոգ է, շատ շոգ է իրոք։ Կա ինչ որ նավամներ էս պլանավորել ես, ոնց գոնե գոնյա պետք է ամառը անցկացնես այս շոգին։ Դե ես Դե դու շոգ սիրող ես։ Ոչ, ես կոմֆորտ սիրող եմ, ցուրտը չեմ սիրում, տաքը չեմ սիրում, սիրում եմ մեղմ։ Քանի որ ես արդեն նոր եմ ծովից եկել, դրա համար Դուբայի Դրա համար երևի Հայաստանի մեր գեղեցիկ վայրերում կլինեմ։ Որտեղ, օրինակ, որտեղ է ամենաշատ։ Ես շատ սիրում եմ Ստեփանավանը, Դիլիջանը։ Այո։ Բնություն, օդ։ Բնություն, այո։ Թեթևություն։ Դե մեր Եվ ոչ շատ տաք, ոչ շատ սառը։ Հով։ Որ երեկոյան զով լինի առավոտյան տաք լինի։ Ձեզ հետ էլ ապահով լինի։ Միևնույն է, եկանք զովին, ծովին եւ ապահովին։ Եվ առասարակ մի քիչ խոսեցինք, արի մի քիչ մենք քիչ առաջ իհարկե դու այսպես մի արտահայտություն ասացիր, հա, գանձերի վերաբերյալ, եւ ասիր 4 գանձեր եւ խոսքս 4-րդ քո հրաշքը, որ սպասում, արի մի քիչ խոսենք այդ հրաշքների թորնիկների, այդ պուպուշ թորնիկների մասին մի քիչ։ Քո հարստության տղաս ունի 2 աղջիկ, աղջիկս ունի 1 տղա եւ շուտով մենք կունենանք 1 հատ էլ աղջիկ։ Բայց հրաշալի։ Այսինքն շուտով դա մոտավորապես նորից շուտով մոտավորապես օկտեմբերին։ Օկտեմբերին։ Բան չմնաց, ասեմ ձեզ։ Բան չմնաց։ Այո։ Եվ առաջարկ։ Դրա համար ավելի ես մնում եմ Երևանում, քանի որ մենք միանշանակ միանշանակ այդպես է, չէ՞, դե իհարկե բոլոր տեղերն են այդպես, բայց այն ամենը մեզ մոտ անհնար է, որ օրինակ, չգիտեմ, այդպես թորնիկը ծնվի ու դու չլինես այդտեղ կամ ծնողը, հա, իհարկե անհնար է դա այդպես։ Դա մեծ ուրախություն է, ամեն մի նոր երեխա ծնվելով դա
հրաշքա ծնվում, դա երջանկությունն է, ինչ ասեմ, երեխաները ընդհանրապես երջանկություն են, մանավատ երբ որ երեխա, այդ երեխան է, ուղղակի դա աներևակայել է, չեք կարող պատկերացնել, դա երջանկության վերևներն է, գագաթնակետն է կարելի ասել, երբ կյանքը կրկին վերաիմաստավորվում է յուրաքանչյուրի ծնունդով։ Իսկ առասարակ կցանկանաս, որպեսզի օրինակ քո թորնիկները նույնպես այն ուղին ընտրեն, որը դու ընտրել ես առասարակ, ինչու ոչ, օրինակ նարա, չգիտեմ։ Ես ճիշտն ասած, իմ երեխաներին երբեք չեմ ուզել, որ իմ ուղին բռնեն, իսկ թորնիկներս ազատ են, ով ինչ ուզի։ Իսկ ինչի երեխեքին չէիր ուզում, թորնիկներին ազատ են։ Այդ քեզ բանը։ Միշտ ասում են, թե թորը քաղցր բանի, ամեն ինչ թույլ են տալիս արդեն։ Ինչի երեխաներին չէ, որովհետև Դե որովհետև գիտենք մենք բոլորս այնպես չի այս ասպարեզը, գուցե եւ ուրիշների համար բա ես ենց ոչ։ Ուրեմն ինքը շատ դժվար է։ Իրոք ինքը շատ դժվար է եւ շատ սահմանափակ է։ Ինչ առումով սահմանափակ։ Ամեն առումով, այո։ Եվ այսպես ես ունեք հաճախ եմ էլ լսում, այ ձեր ասպարեզը լրիվ է տենց ուրիշ է, էլի սենց։ Միշտ լավ են պատկերացնում, բայց չի մանալով, որ ինքը էջ լավը չի գուցե, եւ չառասրա կարծում ոչ մի տեղ էլ չկա ասպարես, որ ասես այսա եւ վերջ, որովհետեւ բոլորներ ունեն իրենց մարուկներ, ամենտեղ կան մարուկներ, ամենտեղ կան պլյուսեր եւ մինուսներ, յուրաքանչյուր մասնագիտություն ունի իր վարձությունը, իհարկե, բայց այնուամենայնիվ մենք շատ ուրախ ենք եւ բոլոր եւ մեր հերո եւ մեր ռադիո լսողները եւ մեր հանրությունը, որ նման երջուն են ինքսենց, որովհետեւ դու այն եզակի երջույնից է, նորից եմ ուզում դա անպայման կրկնել, որ ունի իր ոճը, ունի իր գիծը եւ երբեք չի կարելի շփոթել ոչ ոքի հետ։ Շատ շնորհակալություն, որովհետեւ ես ինքս դա եմ ուզել։ Յուրաքանչյուր մարդ միշտ անում է այն, ինչ որ ինքը ուզում է եւ ինչ որ կարող է։ Շատ անգամ ասում են, դե գիտեք, ես սենց արեցի, որտով սենց են ուզում, այտենց ճիշտ գոյություն չունի։ Ամեն մարդ անում է այն, ինչ որ ինքն ուզում եւ ինչ որ կարող է։ Եվ այդ ամենը ստացվում է շատ անկեղծ եւ ամենակարևորը որակյալ, ինչը որ իրոք մենք այսօր շատ ունենք պակաս այդ որակյալ երաշխիքի ստեղծագործության կատարումների։ Մի խոսքով մեծ շնորհակալություն ենք ուզում հայտնել եւս ձեզ։ Ես էլ ձեզ շնորհակալ եմ եւ մեր ռադիո լսողներին։ Ես ուզում եմ, որ բոլորդ միշտ լավ լինեք, միշտ իմ կողքին լինեք։ Այո, անպայման, դու էլ միշտ մեր կողքին, եւ ուզում եմ անպայման իրոք, որ այս տեսահոլովակից հետո նորանոր երկեր լինի, որպեսզի անպայման դու կրկին հյուրընկալվես, մենք մի քիչ նաև խոսենք այդ նորությունների մասին։ Շնորհակալություն ձեզ, որ դուք կաք, շնորհակալություն տարիներին, որ այսպես ձեր կողքով այսպես անցնում են ու բացարձակապես չի երևում, դուք գնալով ավելի երիտասարդանում եք եւ չեք դավաճանում ձեր ձեռագրին։ Շնորհակալություն շատ։ Դե ինչ, օրը սկսեցինք հետաքրքիր կերպով, օրը սկսեցինք Նարայի հետ, օրը սկսեցինք շատ պրոդուկտիվ զրույցով, հաճելի զրույցով։ Եվ օգտվելով նաև առիթից, Նարա ջան, դե գիտես, որ այսօր նաև մեր հյուրն է Անահիտը, մեր Անահիտին եւ ես հյուր բարոյամ, ես ոչ թե հյուր, այսօր Արփին, այստեղ հյուր ես, թե ես եի քեզ մոտ հյուր։ Մենք երկուսով միասին ես ուզում եմ Արփին նախ շուտապույտ ապակինում իհարկե ցանկանում, Արփի ջան, քեզ ջեն ողջունում ենք եւ առանձնատուկ իհարկե Անահիտին նույնպես շնորհակալություն հայտնենք այսօր համար, որովհետեւ մի պայծառ անձնավորություն, մի հրաշք։ Այսօր նաեւ այ ծնդներից խոսեցիք, իմ 13 տարվա ընկերուհու ծննդյանօրն է, ով նաեւ ժողովրդական վարպետ է, ասեղնագործ է, տեխնիկագործ Արմինե Խաչատրյան։ Արմինե ջան, շնորհավորում եմ Խաչատրյան ջան։ Այո, իրոք Արմինե ջան, սրտան ձեզ շնորհավորում ենք, 13 տարի ասեմ ձեզ քիչ չէ, այնել այո, այնել կանանց միջև, դա բավականին թիվ է, դա թիվ է, համաձայն ես չէ՞ նա ջան, թիվ է։ Մենք համաձայն ենք, դա թիվ է, նաև թիվ է, այն որ ես օրնակա շատ հայտնի ասացված, որ ասում են եւ տղամարդիկ եւ կանայք ճիշտ են մեկ հարցում, երբ նրանք երկուսը չեն վստահում կանանց, իդեպ դա շատ լավ։